այդ ազնվորությունը եղել է շատ կեղտոտ ազնվորություն, թեկուզ իրան երեխա, նա պիտի ոչնչանա, նա ուրիշի ազդեցության կրողն է։ Դել է դրես խմորը շատ ջուր տանելու, շատ բաներա բացվելու։ Չեմ ուզում մասսայական ժողովրդին հայտնել, ես մտածում եմ, տեսնեմ ակունքները որտեղից է եկել, հետո առանցին ես կանդրադառնամ։ Ծրագիր է առ այսօր պատրաստվում, որպեսզի մենք ունենանք տխուր դեկտեմբեր։ Բայց դեկտեմբերի 9-ին նորից մտածում են ավելի հզոր ձևով, որպեսզի կարողանան մեզ արցախցիներին, Հայաստանին կարողանան շփոթված ձևով հակահարձակման անցնել տարբեր տեղերից։ Էրդողանի վիճակը իրոք վատ է, առողջական բավականին ծանր դիագնոզ ունի ինքը, և նույնիսկ տեսնում եմ, որ էլի նշել եմ, որ ինքը կանգնածտեղը միանգամից վատանում է ու արդեն հետ է կանգնում, բայց քանի որ կարողանում են իրան արհեստական ձևով պահել, պահպանել, իրան երկար կյանք չի սպասվում։ Հորոսկոպ պետք է ամենաուշադիր լինեն աղեղնավորները, որովհետև դեկտեմբերին եմ այդ զգացողությունը, որ նշանակետին ճիշտ կարողանան խփեն ու հանգիստ ապրենք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբայանին։ Բարև ձեզ, Տիկին Բաբայան, շնորհակալ ենք կրկին մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ այստեղ հայտնվելու համար։ Շնորհակալ ենք, Տիկին Բաբայան, մինչ ընթացիկ հարցերին առադառնալը, կուզենամ առադառնանք նաև օրերս հայ հասարակությանը ցնցած պեմզաշենի ոչրագործությանը, երբ բոլորս դեպքի առաջին իսկ օրը բոլորիս թվում էր, որ այդ ոչրագործության հեղինակը չի կարող լինել հայ, բայց պարզվեց, որ ոչ միայն մի հայ է, այլ հայերեն, ազգականներեն։ Ինչով է պայմանավորված, Տիկին Սոսե, որ մենք պարբերաբար խոսում ենք միասնության մասին, հայը հային, այսպես թիկուն կանգնելու մասին, բայց տեսնում ենք, թե ինչպես 1915 թվականի ցեղասպանության նման այսօր էլ մի ողջ ընտանիքի ցեղասպանեցին, նաև քնչական կոմիտեն հաստատեց նաև, որ 12-ամյա փոքրիկին նաև սեռական բնույթի ոտնձգություն է տեղի ունեցել փոքրիկի նկատմամբ եւս, հա։ Այդ վարկածներ ուզվեցի ձեր ասածներից, ես չպատկերացնում, որ եղած իրավիճակը Հայաստանում աղել ցավալի է, ահավոր արտաքին մարտահրավերներին ոնց ենք դիմանում, կներես, որ խոսքը ընդհատեցի, որտեղ հուզմունք այնքան կներեք, այնքան շատ է, որ չկարողացա ես ինձ տիրապետեմ, ոնց կարելի է անմեղ երեխային այդպիսի ոտնձգության առաջ կանգնացնել, ծնողի առաջ այդպիսի, չգիտեմ, ես եթե լինեի երկրի ղեկավարը, օրենքից դուրս պատժամիջոցներ կանեի մյուսներին, կան չէ երկրներ, որ ասում են, որ ձեռքով գողանում ես, այդու ձեռքը կտրում են։ Այո, Իրանի իսլամական հանրապետությունը։ Այո, իսլամական հանրապետությունը, ոնց կարելի է անմեղ, թերևս էլի մի քիչ տանելու եմ մի քիչ ծնողների դեպքը, բայց մենք ինչ ասում ենք, երեխաների հայացքով նայենք, աչքերով նայենք աշխարին, բայց երեխան ինչ հայացքով աշխարից հեռացավ, որ այսպիսի թշնամին չէր, ներսից, ծանոթ, ինչ-որ անձնավորություն, ինչ-որ սրիկա, կներեք, հազար բան պիտի ես ասեմ այդ ոչրագործին, որ կարողացավ բոլորին մեջ այնպիսի բամացնել, որ թեման կիսատ եմ կարդացել, չեմ կարողացել միջև վերջ տանել, որովհետև ես իմ հոգուն չեմ հավատացել, ուժելի կարող եմ մեր մեջ այդպիսի բան կատարվել, հայի մեջ այդպիսի թշնամուս թշնամի կարող է լինել, մի փոքր ենք մնացել, մի բուր ենք մնացել, իրար այդպես հոշոտենք, պատժել, այդպիսինի պատժել, հասցնել այն անարգանքի սյունին, հայի այն ամենալավ տեսակը դրան վերացնի, որ վերջապես մաքրվենք այդպիսի կեղտերից, մոլախոտերից,
vor inchkan k bazvana molakhot arak zargatsokh molakhot e aypisinere petke ispar ispar veranan yev mtatsum en vor da yerevi goyutyun el chuni et vochragortsa arten patrastum e chgitem en ashkhar gnalu Տիկին Բաբայան մինչ օրս տարբեր վարկածներ է շրջանառում, բայց որևէ պաշտոնական վարկած այս պահի դրությամբ կատարված ոչակորության վերաբերյալ համենայն դեպս այս պահի դրությամբ չկա։ Տիկին Բաբայան, դուք որևէ այսպես զգացողություն ունեք, թե ինչ վարկածներ կարող էին տեղի ունենալ, որի արդյունքում տեղի ունեցավ այս այրունոտ ոչակորցությունը։ Որ ասում եմ, հենց առաջի պահի, որի միացապ եմ զաշինում այսպիսի իրավիճակ Ակե ոչրագործուն է կատարվել 15 թվի ինչ որ դրվակ հիշեցի ով է այս դժբախտ մարդը որ այդպիսի ծախու հոգի ունի դա հոգի չէ ծախված հոգի այլ դա լինի թեկուս կինը չգիտեմ որ աչքը միշտ իր վրա է եղել որ ինչ որ իրան մերժել մի ոչրագործություն անի Da, ուղիղիս մեջ չի տեղավորվում, այդ ազնավորությունը եղել է շատ կեղտոտ ազնավորություն, թեկուզ իրան երեխա, նա պիտի ոչնչանա, նա ուրիշի ազդեցության կրողն է, եթե ոնց որ մենք պատմություններ ենք, չէ՞ ուսումնասիրում, պատմությունների ընթացքում ասում ենք, կարելի է զուգահեռներ անցկացնեմ, դեռ 5-րդ դարից Ավարայրի ճակատամարտից ինչ որ օրինակ բերեմ, միշտ արժանավոր հերոսի կողքին, էլի այդպիսի միշտ կյանքում ապացուցում է, որ միշտ կա մի հիմար դավաճան, որ երկիրը կարող է տանուտա։ Հիմա այդ մարդը իր ընտանիքը ծախեց։ Ամի մի ընտանիք մի հայրենիք է, բայց նրան ինչ որ մեկը սովորացրել է, դեռ այս խմորը շատ ջուր է տանելու, շատ բաներ է բացվելու, ինչ որ նարկոտիկի ազդեցության տակ, ինչ որ երևույթներ են կատարել, իրենք չհասկանալով, բայց ինչ եղել եղել է։ Համենադեպս ես բոլոր ղեկավարներին օրենքին կխնդրեի, որ նոր օրենք հրատարակեն այդպիսիներին ոչնչացնելու համար, որ պատմության մեջ այլևս չկրկնվի այդպիսի ոչրագործություն, ես առաջը մտածում եմ, չեմ ուզում մասսայական ժողովրդին հայտնել, ես մտածում եմ տեսնեմ ակունքները որտեղից է եկել, հետո առանձին ես կանդրադառնամ, բայց ինչ որ հայ ազգին Դա չգիտեմ, հասու չի իրանց կենտրոնական նյարդային համակարգին երեխայի նկատմամբ այդպիսի առար գործելու համար, հայերենը մոռանում ենք, իրոք հայերենը ուրեմ ենք հայ չենք, մենք այդպիսի, այդ թուրքերին է բնորոշ, ենթադրենք այդպիսի բան անելու իրա թշնամուն, իրանք իրանց ներսում չեն անում, թշնամուն անում են, թշնամուն ոչրագործություն անում են, բայց մենք մեզ, ուրեմն պետք է խիստ օրենք, եթե օրենքը ինչ-որ ներդրում չանեց, կախաղան չարեց, ուրեմն կշարունակվի, շարունակական կլնի, նորից եմ կրկնում, հետո ես կանդրադառնամ այս լուր շատ ցավալի թեմային։ Տիկին Բաբայան, այդ ոչրագործությունը տեղի ունեցավ նոյեմբերի 9-ին եւ օրն էլ կարծես թե պատահական չէր եւ այստեղ որևէ թշնամու հետք որպես գործիկ օգտագործված լինի վերջ այդ մանկասպան անասունը հնարավոր տեսնում եք թշնամու հետք որ վերջինս օգտագործվել է թշնամու կողմից եւ որովհետեւ ձեր խոսքում եւս նման այսպես եզրահանգումներ կարելի էր տեսնել ես էլ որ կարդացի նոյեմբերին Միանգամից ասացի իրանց տոնն էին նշում որպես հաղթանակ, չգիտեմ, հաղթանակ է իրանց համար, մեզ համար ոչ հաղթանակ է կոչվում։ Այդ նոյեմբերի 9-ի դրվածքը ես անմիջապես հեռուներ գնացի, սա հեռվից ինչ որ թուրքի մատը խառն է։ Ինչ որ այդպիսի զգացողություն ունեցա, հետո այդ տվյալ մարդու անձ ուսումնասիրելով եւ նա կարա ուրիշի ազդեցության կրողը դառնա, բայց նորից եմ կրկնում, թեմա շարունակվելու է։ Իմ տեսանկյունով եւ որպես ես որ հայ ազգի մի մասնիկ, ես էլ իմ ներդրումը կանեմ քառնետելու այդպիսի սրիկային։ Տիկին Բաբայան, առադառնանք նաեւ
Արտաքին մարտահրավերներին մենք պարբերաբար 2020 թվականի ցավալի 44-օրյա պատերազմից հետո պարբերաբար հայ ազգը, հայ ժողովուրդը անընդհատ տարբեր մարտահրավերների է բախվում եւ կարծես մի մարտահրավերը հաղթահարելուց հետո հաջորդն է գալիս, այսպես ինչպես ժողովուրդն է ասում, աչք չենք բացում։ Դուք ձեր նախորդ հարցազրույցում նշել էիք, որ դեկտեմբերը վճռորոշ ամիս է լինելու հայ ազգի համար, մոտենում է դեկտեմբերը, մոտենում է տարեվերջը, ինչ սպասել դեկտեմբեր ամսին, ինչ նոր մարտահրավերների առաջ կարող է կանգնել հայ ազգը, որովհետև հասկանում ենք, որ օղակը գնալով սեղմվում է։ Ճիշտ է, ես ասել եմ, արտաքին մարտահրավերները դեռ չեն դադարել։ Անընդհատ նոր-նոր գործողություններ են իրենք պատրաստվում։ Դեկտեմբեր ամիսը ըստ իմ տեսանկյունից, որպես թշնամի, նա հարամցնելու, էլի իննը թիվ եմ տեսնում, հարամցնելու ծրագիր է առ այսօր պատրաստվում, որպեսզի մենք ունենանք տխուր դեկտեմբեր։ Բայց թշնամի երբեք, որ ասում ենք լինենք խաղաղասեր, լինենք այսպես, ոչ մի անգամ մենք ադրբեջանցիների կամ թուրքերի հետ, դրանք մի ազգ են, որ իրենք հենց իրենք են նշում, որ մեր եղբայր Ադրբեջանը, մեր եղբայր Թուրքիա, մի պետություն, հետագայում մի պետության ավերածվելու շուտով դրա նպատակն է, որպեսզի Արցախը, Սյունիքը, Նախիջևանը այդպես կտրի ու մեծանա, Թուրքիա մեծանա, եւ այստեղ մնում են, նշել են բազմից անգամ, Վրաստանն էլ դեռ հիմա չի իմանում, այդպես էլ այդպիսի տողերով նշել են, որ չի իմանում իր գլխի գալիքը, որ արանքից իրանց ոնց որ հիմա ասում են Հայաստանը, Սյունիքը սեպ է, խրված Ադրբեջանի կազմի մեջ, հիմա այդ սեպը ուզում են մտածեն Վրաստանի համար, որ Վրաստանը հետագայում դառնալու է սեպ խրված Թուրքիայի տարածքի մեջ։ Այ այդպիսի շարունակական դեկտեմբերը մտածում եմ, որ մենք դարեր ի վեր պայքարող մարդ ենք, հայ ենք եղել, մարդիկ ենք եղել, հերոսներ ենք եղել, որ մտածում ենք, դավաճանները միշտ եղել են, բայց այս աստիճանի գույտ դավաճանների երևի երբևէ չենք ներողություն, երբևէ չենք ունեցել, այս դեպքը բավականին ազդեց իմ վրա, ու մտքերը լինում է, չէ, քաոսային շարժում է կատարում, հարկադրաբար ես իմ կենտրոնական նյարդային համակարգի ստիպում եմ, որ կարողանա մտքերս պատշաճ, 100 պատշաճի փոխանցեմ իմ, այո, ձևակերպել եւ իմ լսարանին ուղարկել։ Զգում եք, որ շատ այլայլվեցի այդ իրավիճակից, նորից ասում եմ, եթե կան մարդիկ, խոշոր մարդիկ, որ հոգու հետ խաղում են, ես դեկտեմբեր ամիսը մի քիչ դադար տամ, հետո կանդրադառնամ դեկտեմբեր ամսվա, որ իրոք այդ բանը ես զգացել եմ, հիմա էլ սիրտս անունը տալիս ենք, էլի հիմա զգում եմ, որ դեկտեմբերը մի տեսակ, ես էլ դեկտեմբերի ծնունդ եմ, իմ ծնունդով մի գուցե աուրա կմացնեմ դեկտեմբեր ամսվա, այդ որ չարաբաստիկ միտք ունեմ, մի քիչ աշխուժացնելու, որ դեմը նոր տարի է գալիս, մի քիչ դադար տամ դեկտեմբերին, մենք դարեր շարունակ, հայ ազգը մաքարում է իր հայրենիքը, մեծ հայկը ոնց կորցրեցինք, ծովից ծով Հայաստան, բոլոր պետությունները, հարակից պետությունները մտածում էին մեր ոչնչացման համար, պարսիկները, թուրքերը, չգիտեմ, միջև դեկտեմբեր ամսվա անդրադառնալը, անդրադարձ կատարենք մեր հիանալի այն կինո շարքից, Մխիթար Սպարապետից, Արմեն Ջիգարխանյանը Մխիթարի դերում, եւ որ մարդիկ արդեն զգում են, որ կարողա պարտվեն, ամեն մեկը կանայք իրենց ոսկիները, ես իմ ներդրումը արեցի, հաջորդը ինչ կարող է անել հայրենիքի համար։
Բոլորը կան նայք, մեկ վարակիչ չէ, դա իմ ասում, դա լինի վատ իրավիճակ, լինի լավ իրավիճակ, վարակիչ հատկություն գոյություն ունի, բոլորը ինչ հարստություն ունեին, բոլորը դրեցին սեղանի մեջտեղ, որ ես իմ հայրենիքի համար ամեն ինչ կներդնեմ, եթե մարդը այդպիսի հոգով մոտիկացավ իր հայրենիքին, մենք երբեք, երբեք չենք պարտվի։ Այս օրվա պահի դրությամբ մենք առակտված ենք։ Վերջերս ես մի միջոցառման ականատեսն էի, կողքից մարդկանց խոսակցությունն էի լսում, ու 4 մասով բաժանված, մեկը Բևեռից, մեկը ասում է Նիկոլական է, մեկը ասում է Քոչարյանական է, և ընդհանուր եզրեր չեն գտում ես մարդիկ, խոսալու նյութ չունեն, եթե խոսան, պատերազմ սկսում իրանց մեջ։ Այս է կանխեմ, որ պետ չի, մենք բոլորս հայ ենք, վաղը, որ ասում եմ դեկտեմբեր ամիսը մեզ համար վտանգավոր է, այս բոլոր թևերի մարդիկ ենք չէ, հավաքվելու մեր երկրին պաշտպան կանգնելու, էլ ինչ ունենակ ակնկալիքներ, որ դեկտեմբերը վատա լինելու մեր համար։ Եթե հայրենիքի ներսում այս մի բուռ մնացածի համար մի կլոր սեղանի շուրջը չեն կարողանում մտքերը, իրանք իրանցով, ասես ժողովուրդ ջան, մենք քիչ ենք, եկենք հավաքվենք, որովհետև ճշտամին դեռ պատրաստվում է ինչ-որ հակահարձակման։ Ես էլի եմ վատը զգում, որ դեկտեմբերը մոտիկանում է, ժողովուրդը չեմ ասում, որ ժողովուրդը որ լսի ու ասի այս աղջիկը ինչ է խոսում, չէ, ես բազմիցս նշել եմ, որ իմ ներքի զգացողությունը զգուշացում է անում, որ պատրաստ լինեմ, անհանգստ հիմա ամբողջ Հայաստանի մասշտաբով բոլորը սահմանամերջ շրջաններ են։ Վերջերս մի հատ չգիտեմ, հումորի տեսակետով են գրում, բայց մի քիչ հումոր չի էլիս, ասում են, ինչքան է Հայաստանի տարածքը, ասում են, որ ամսվա համար եք նշում։ Այսինքն ամեն ամիս մենք կրճատումներ ենք տալիս, այսպես որ շարունակի, թե վերջը ուրա հասնելու։ Միշտ ես նորից եմ նշում, որ դեկտեմբեր ամսվա համար մեր նմամարդիկ պետք է ազդեցություն ունենան ադրբեջանցիներին, որ կարողանան ոնց ենք մարդուն առողջացնում, պայծառ ուղեղը պայծառացնում, այդպես մենք ազդենք այդ վատ մարդկանց, թեկուզ իրանց համար կլինի մի քիչ բուժիչ հատկություն, բայց հասկանան, որ մարդ Արարածը իրանց տման մարդ է, իրանք էլ են մարդ, մենք էլ ենք մարդ, ինչ տարբերություն, թշտամի է, թե հակառակորդը ոնց է մտածում, պետք է բոլորս ունենանք նույն մտածելակերպը, որ մարդկային հարաբերությունների հանդեպ ամբողջ աշխարհը նայի ստապ, որ մարդը ունի մեկ հոգի, մեկ սիրտ, մեկ մտքի փայլատակում, որ բոլորը պետք է ապրեն պայքարելու հանուն խաղաղության։ Աշխարհում չպիտի լինի սահմաններ, պետք է լինի ով որտեղ ուզում է ապրի, այ պետք է հասնի դրան։ Մեր ասում ենք աշխարհի ամենաառաջին միլիարդատերը Իլոնա ջան, Իլոն Մասկն է, Իլոն է անունը, լսել եք դուք։ Այդ մարդը ծրագիր է կազմում 2050 թվի համար միլիոն մարդ տեղափոխելու Մարս մոլորակ։ Պես ինչ զուգադիպություն ես նշեց, եթե ձեր աչքերը ինձ ցուցեց, որ մարդկային այս վերքները, որ մարդ իր նկարագիրը ոնց եղել է մանուկ ժամանակ, հիմա հարց կտա, մանուկ ժամանակ ինչ խաղերով ես խաղացել, այդ ժամանակ մարդը, որ արդեն մեծանում է, իր այդ մանուկ ժամանակվա խաղը փորձում է իրագործել, և Իլոն Մասկը կարողանում է, արդեն իր գրաֆիկը կազմած է, դուք էլ ինձ այդ աուրան տվեցիք, որ առաջին միլիարդատերը աշխարհի, կարող եք գտնել և ասել, ես էլ Իլոնան եմ։ Այդ աուրան գաղտնիքը հարստության փոխանցել, ոնց են գնում այդ ճանապարհները, ինքը փոքր վաղտը է, որ ինչ են խաղում, կոմպյուտերով խաղում են, 12 տարեկանում խաղացել է, մարդու գիտակցականը, որ չպետք է կանխել, բոլորին տալ հնարավորություն մտքի զարգացման, հասնելու, այլ մոլորակ գնալու, չգիտեմ ինչի մենք կարող ենք 21-րդ դար հասնել ու նորից գալ հասնել
care dar dai masum ինչպիսի տաղաներ կարող են կորցնել որ կարող են ամեն ինչը հեշտ հասանելի դարձնել որ միշտ ասեն կորչեն պատերազմները ադրբեջանցի թուրքիան իսրայելը ինչի չարամտորեն մեր հայաստանի նկատմամբ մտածում որ ոնց կարողանա որ հայաստանը քարտեզի երեսի ջնջել ախր հայերը ինչ կապ ունի քիչ ենք եւ որ Երկու տեսակետից նշեմ ես, երբ որ շորիտ վրա մի հատ փոքր բիծ է լինում, մի փոքր բիծը կարող է ամբողջ քո շորը շպրտես, արդեն պիտանի չի է շորը հագնելու։ Մենք փոքր ենք, բայց կարող ենք այնպիսի բան նետել ձեր վրա, որ ձեր երկիրը կարող ենք շպրտել։ Եթե միասնական լինենք։ Եթե միասնական լինենք, ամեն մի խոսքի արժեքը պետք է մենք հասկանանք։ Իզուր չեն ասում, խոսքի ուժը, խոսքը ուժ ունի, եթե մեկի հետ սովորական խոսում ես ու ինքը օգտագործում է անվայ խոսքեր, ուրեմն ասում ես, սա կարող է հանկարծ գենետիկա է, այո գենետիկա է, որ պարբերաբար իրանց լեզուն, իրանց ընտանիքում սովոր է այդ արտահայտություններին, կամաց-կամաց մենք, ոնց ասեմ, մենք չասեմ, ինձ նկատի չունենա, մի քիչ մեծամտություն չհնչի, այն ամենալավագույն խավը ուշադրություն դարձրեն ինչ խոսքի շարան են օգտագործում, որ դա մեր կերտման պատմությունն է, որ մենք պետք է այդ լավագույն խոսքերը հյուսենք եւ կախենք պատից, որ հայ ազգը այսպիսի գեղեցիկ հյուսվածքի է արժանի, որ ինքերտը եթե միշտ հանենք, այսինքն դրական բացասական աուրաները նկատի ունենան, ինչքան մենք ունենանք դրական աուրա, այնքան թշնամի միշտ վախենալու է, հզորանում է, ինչու կինոներում ասում են Բարությունը հաղթեց, գրքերում պատվաստները կարդում ենք Բարությունը հաղթեց, հասարակ հեքիաթներում Կարմիր գլխարկի օրինակը բերեմ, Բարությունը հաղթում է, հերոսը փրկվում է, գլխավոր հերոսը, այսպես էլ դա լինի պատերազմական վիճակ, միշտ լինելու է հերոսի փրկում, բարին հաղթելու է, չարը միշտ պատժվելու է։ Նորից անդրադառնամ Ավարայրի ճակատամարտին, երբ որ ասում են ճակատամարտում այդքան մենք հերոսներ նահատակվեցին եւ եկեղեցին իրանց դասեց նահատակն մյուս նահատակների շարքին, ասում են երբ որ կանգնում ես զուգահեռ կբերեմ, երբ որ կանգնում ես Ավարայրի ճակատամարտում մեղեդիներ ես լսում, այդ իրանց հերոսների հոգու մեղեդին է, որ յուրաքանչյուրին լսեցնում է ականջին, որ հերոս եղեք։ Այս մեղեդի միշտ հնչելու է, մենք փոխանցում ենք մեր սերուններին, բայց մյուս մասով կարծես թե ուրիշ դժգույն մեղեդիները հնչում, դա էլ ապացուցում է, որ եղել են դավաճաններ։ Տեսեք Վարդան Մամիկոնյանը, առ այսօր մենք ցանկացած երեխայի 5-րդ դարից մինչև հիմա 21-րդ դար, քանի դարեր ենք մենք անցել, երեխա, ցանկացած երեխայի կանգնացնես, ասես ով է Վարդան Մամիկոնյանը, պարզ կիմանա ով է Վարդան Մամիկոնյան, եթե հարցնես Ավարայրի ճակատամարտը երբ ա սկսվել, միանգամից հստակ կասի 450-451 թի օրինակ եմ էլի ասում, կիմանա, որ 5-րդ դարի պատմության մասին ենք խոսում, այսօր մենք այդ պատերազմական թեժ իրավիճակի մեջ ենք, այսօր ունենք դավաճաններ, երբևէ իրանք չեն համեմատվում, որ հերոսները միջև առ այսօր հերոսներ են, անունը երբեք չեն փոխել, իրանց սերունները ոնց են, ազգականները ոնց են ուրախանում, որ Վարդան Մամիկոնյանը պահել են այդ այն, որ ասեմ գեղեցիկ հույս են հույսել, այդ գեղեցիկ շղթան պահպանվում է, իսկ Վասակի մասին ով է մտածում, ասում է դավաճան, վերջում իր երեխաների ստիպում էր, որ անպայման պարսկերեն լեզուն սովորի, մատնել է միշտ Վարդան Մամիկոնյանին, միշտ մատնիչ է եղել պարսիկներին,
ոնց որ առ այսօր է թուրքերը իմանում էին ինչ է կատարվում մեր հետ, նույն իրավիճակն է, կարծես այսօրվա պատմությունը, ավարայրի ճակատամարտը, այսօր մենք տեղի է ունենում Արցախում եւ Հայաստանում, ավարայրի ճակատամարտ իրար ոնց են ասում, իրար խանգարում են, հերոսացին մեր մայրերը, որ այդպիսի հերոսներ են ծնել, այսօր գրկաբաց պահանջում են, որ մենք հայրենիքը կպաշտպանենք, թիկունքից չգիտես ով խփում ու ոչնչացում է մեր այս առյուծ որդիներին։ Այ այսպես եմ ասում, չի կարելի դավաճանել, դավաճանը միշտ եւ վերջում փախա որտեղ Պարսկաստան գնաց, այսինքն կարողացան եւ դեղել իր դատաստանը տեսնում է, ոչ մի մարդ, երբ որ դավաճան է, նա թեկուզ ապաստարան տա, ասի արի մեր երկրում ապահով կապրես, վերջում իրան ձեռքով են գնան։ Ոչ ոք դավաճան մարդուն երբևէ հարմար այ երեխաների հետ ոչիրը երեխաների միջոցով, այսինքն այդ թելը կտրում է ու չի թողում, որ դավաճանը գլուխը բացի։ Տիկին Սոսեջան, հարադառնանք դեկտեմբերին, որովհետև մեր հետևորդները այո, անհամբեր սպասում են ձեր կանխատեսումներին, որոնց մասին առիթ ունեցել եք խոսելու։ Դուք նշեցիք, որ դեկտեմբերին ուշադիր լինենք նաև 9 ամսաթվին, առհասարակ 9 ամսաթիվը կարծես մայիսի 8, մայիսի 9 հաղթանակների հետ, 9 ամսաթիվը կարծես պարբերաբար մեզ այսպես հետևում է։ Այո, հետևում է։ Ինչ կանխատեսումներ ունեք դեկտեմբեր ամսվա համար։ Դեկտեմբեր ամսվա համար ճիշտ է 9 թիվը իմ համար մտած էր հոգուս խորքը որպես հաղթական թիվ, բայց չգիտեմ, մի քիչ տխրացրեց 9-ը օգուտ ադրբեջանցիներին, սա սարկած գործ էր, թողենք են կողմ, բայց դեկտեմբերի 9-ին նորից մտածում են ավելի հզոր ձևով, որպեսի կարողանան մեզ Արցախցիներին, Հայաստանին կարողանան շփոթված ձևով հակահարձակման անցնել տարբեր տեղերից։ Նորից եմ ասում, ձմեռ է գալիս, դեկտեմբերը ձմեռ ենք մտնում, նույնիսկ եղանակները մի քիչ աուրան, որ ասում եք տիեզերական աուրան, բավականին մեծ նշանակություն ունի գործելաոճի վրա, եթե եղանակը ժպտում է, եթե արեկակը փայլում է դեկտեմբեր ամսվա մեջ, ասում ենք ուրեմն պատերազմները չի սազում։ Մենք մեր նմամարդիկ, ովքեր ունեն հնարավորինս ուժ, ներդնեն այդ մտքի վրա եւ տապալեն այդ իրանց այն միտքը, որ ուզում են Արցախը բնավ ոչնչացնել, այսինքն Արցախը իրանք միշտ ասում են ընդամենը մեկ թել է, մեկ թելով մենք կարող ենք Արցախը վերցնել, բայց Արցախով չէ, վտանգը Սյունիքի վրա էլ է, էլի այդ դեկտեմբեր ամսվա մեջ է, Սյունիքի վրա։ Տես, ես մի կետի եմ նայում եւ այդ կետը բռնած գնում եմ, որ տեսնեմ Արցախից հետո ինչ տարած, բազմից անգամ ասել եմ, բայց կենտրոնանան, որ մենք ուշադիր լինենք, զգուշավոր լինենք դեկտեմբեր ամսվա համար, չկրկնվի, պատրաստ լինենք, եւ մեր մեծապատիվ դեպուտատները, մեր ղեկավարները ժողովրդի հետ ինֆորմացված լինեն, ճշմարտությունը հաղորդեն, ճշմարտությունը ասեն, զերծ մնան կեղծիքներից, սրտից վախենա վաղվա օրվա վճռորոշ իրանց դաժան ճակատագրից, ինչքան որ ճշմարտությունը խափեն, մեկ ճշմարտությունը այնքան սուր է, որ առաջ խոցելի է լինելու իրանց համար, որ մենք տանուլ տվող ազգ չենք, դա լինի դեկտեմբեր, դա լինի չգիտենք, բարձիկները վարժեցրած փղեր են մեր դեմ, բայց մենք հաղթել ենք, հայ ազգը այդպիսի գենոֆոնդ ունի, հիմա ով է ադրբեջանցին, որ մենք այսօր ոնց որ որակից ընկած ենք իրանց առաջ, մենք չգիտեմ, այս պահին, այս տաղավարում դեմքս բացվեց մի լավ այնպիսի ուժ եկա, որ պատմությունը
Եթե մարդու անձը միշտ ասում ենք, որևէ դեպք կատարելով, փորձության, դաժան փորձություն կատարելով մարդը հասունանում է ու դառնում է չգիտես իմաստուն, այսպես էլ մենք դեկտեմբերին ոնց որ հասունանալու ենք, միասնական օղակը լայնանալու է, միասնություն ենք կազմելու եւ արդեն հաղթանակի ինչ որ նշուններ երևալու է։ Ես ասացի, նա ինչ որ տեղ արտաքին ուժի գործոնը հակասեց, որ կորչի պատերազմը եւ այդ ուժերի ներդրման թո արևը դեկտեմբերին ավելի լավ փայլի ու եղանակի այնպիսի փոփոխությունը արևը մտնի, էլ այդ դաշտի մեջ, ոչ թե ձյունը, ձյունը գալու է ծմերը, ես ուրիշ պատկերացմամբ եմ ասում, որ ինչ ենք ասում են գարունա ձյունը արև, չէ՞, հիմա ծմերը գարունա արև, այդպես ալներ, ձմերը գալիս է, բայց գարունը մեծ ուժաբերում, գարունները կյանքի երիտասարդությունն են, գարունները թող իշխեն դեկտեմբեր ամսվա վրա, փայլի արևը, էներգետիկան տա, մեր նման մարդկանց վրա ուժեղացնի եւ այդ հիմար ադրբեջացիներին հետ շփրտենք, ապացուցենք, որ մեկը անկոտրում ազգ ենք, ոչ մեկը չի կարող մեզ զենքերը վայրիչացնել եւ Վարդանանց նախաբանը միշտ հիշենք, որ չգիտակցված մահը մահ է, գիտակցված մահը անմահություն, այ յուրաքանչյուրս թիկունքում լինենք, թե մարդի դաշտում, միշտ այս նշանաբանով տես որ դարից եկած Վարդանանց նշանաբան է կոչում, որ դարից եկած ու մեր սերունների, մեր հետագա սերունների մեջ, չշարունակի պատերազմներ, ուղղակի միջին մեր սերունդները այդ նշանաբանից օգտվեն ու իմանան, որ մենք հայ ենք, հային կոտրել չի լինի, հայը մարտական է, հայը պայքարող է, սրանք ժամանակավոր պարտություններ է, հզորանալու է հայը։ Վերջին այդ լավագույն նոտա մացնեմ, որ մենք հզորանալու ենք, մենք մտածում ենք, սփյուռքը մեզ երջանկացնում է, այնտեղ մտածում են, չեն գալիս այս պահին, որ ոնց ասեմ, որ օրենք փոխեն, բայց մտածում են, ծրագիր են կազում, ծրագիրը պատրաստ լինելուց հետո մենք կզարմացնենք աշխարհին։ Տիկին Սոսե, դուք նշել էիք նաև, որ դեկտեմբերին մեր կանալի է սուտը։ Ինչ ասել է մեր կանալի է սուտը, այսինքն հնարավոր է դեկտեմբերին նոր դավաճանների հայտ կան, նոր ինչ-որ փակ խոսակցություններ, փակ փաստաթղթերի հայտ կան։ Սուտը, կեղծիքը դրանք բոլորը մեր կանում են, որովհետև արդեն պարզ հենց այսօրվա դրության արդեն իրանք իրանց մեջ բազմապիսի մարդկանց մերկացրել են, դեռ ժողովրդը, հանրությանը դեռ ծանոթ չէ, կամաց-կամաց արդեն այդ գրքի էջերն են թերթում, որ ինչքան դավաճաններ կան, որ սուտ ասելով կարողացել են հերոսանան, կամաց-կամաց արդեն ժամանակ հասել, հենց հիմա, հիմա թարմ դեպք եմ ասում, որ դեկտեմբերին ավելի գիրքը ավարտած կլինի, էլի վերջաբանը գրքի կտան դեկտեմբեր ամսվա, դեկտեմբերը համենանդեպս թող թեժ լինի, լավ իմաստով հաղթական, վճռորոշ, միասնական, ոչ ստերին, ճշմարտությունը առհավետ լինի, որովհետև նա դարեդար ճշմարտությունն են քարոզում, ասում են Շեքսպիրի խոսքերը, ճշմարտությունը դարեդար կանցնի սերնդե սերունդ, միջև վերջնական օրն աշխարհի, այդ ճշմարտության ֆոնի վրա կուզեի, որ Հայաստան աշխարհը նորից փայլեր ու կլինի դա։ Դավաճանները շատ-շատ են, բացվում է, եթե օրենքը փոխվի, դավաճանները իրանց, հայրենիքի համար դավաճան մարդը արդեն իրավունք չունի նա ապրելու, հոգին ծախված մարդը ուր է ապրում, չպիտի այդպիսի մարդը ապրի, հայրենիքից վեր ինչ կա, ես այստեղ եմ, իմ ոտքերը հայրենիքի վրա հենված եմ, մենք հայրենիքի մեջ ենք, Աստված մի արասե, այս պահը լինի հուշ հետագայում տեսնելու ու հիշենք, որ մենք ոչ թող կորի այդ վատ մտքերը, մենք ունենանք հայրենիք ու հզոր հայրենիք։
Da, Աստված սիրելի տիկինսոսը, մեր զրույցը ամփոփենք թշնամական երկրում տեղի ունեցող արհավիրքների հետ, երեք Ստամբուլում տեղի ունեցավ մեծ պայթյուն, արդյունքում այս պայի պաշտոնական տվյալներով ունեն 53 վիրավոր, կան զոհեր, նաև Էրդողանը նշեց, որ չի բացառվում մահաբեկչության վարկածը. Կուզենամ նախ անդրադառնանք, թե ինչ է սպասվում Թուրքիային, Ադրբեջանին և նաև ձեր կանխատեսումը այն փաստի շուրջ, որ միջազգային տարբեր լրատվականներ նշում են, որ Էրդողանի առողջական վիճակը բավականին ծանր է, անգամ եղան այսպես հորրետեսական գրառումներ միջազգային լրատվականներում, որ նրա այսպես երկվորյակն է, որոշ պաշտոնական հանդիպումներում հանդես է գալիս նրա երկվորյակը. Ինչ կասեք այս առումով, ինչ իրավիճակ է իրականում, Էրդողանի առողջական վիճակը իրականում այդքան լուրջ է, թե սա ևս ինչ-որ PR դաշտից տեղ գտած այսպես խոսակցություն է, ինչ-ինչ նպատակներ հետապնդելով. Էրդողանի վիճակը իրոք վատ է, առողջական բավականին ծանր դիագնոզ ունի ինքը, և նույնիսկ տեսնում եմ, որ էլի նշել եմ, որ ինքը կանգնաստեղը միանգամից վատանում է ու արդեն հետ է կանգնում, բայց քանի որ կարողանում են իրան արհեստական ձևով պահել, պահպանել, իրան երկար կյանք չի սպասվում. Հիմա հետևորդները կասեն, ասում են, հա մեռնում է, ոչ էլ մեռնում է, շունը կսատկի, բայց ինքը չի մեռնի, իրանց հասնում այդպիսի արտահայտություն, մի քիչ տգեղ է արտահայտությունս, այն որ ասում է, համապատասխան մարդու մակարդակին պետք է իշնես իր լեզվով պատասխան տաս, հիմա ես իրանց լեզվով եմ պատասխան տալիս, որ իրան երկար կյանք չունի, երկվորյակը կա բոլոր մեծ տերությունների ղեկավարներին, ամեն մեկը մի երկվորյակ չունի, մի տասը երկվորյակ ունի, պահեստային ֆոնդում պահում են, եթե ինչ-որ մի բան լինի, իրոք ունեն, այդ բանը հստակիտ են, որ ունեն, նույնիսկ հաղորդումների մեջ, եթե մեկ պրեզիդենտ իմանում է ենթադրեն գերմաներենի իմացություն, մի քանի մի 10 տարի հետո հանդիպման ժամանակ գերմաներենը չի պատասխանում, ասում են, այս մարդը գերմաներեն գիտեր, ուրեմն երկվորյակն է, որ չի տիրապետում, այդպես կարողանում են խաղերով իմանալ, որ իրոք հաստատում են երկվորյակի, բայց ես էլ իմ բանով զգում եմ, որ այս պահին ինքը ինքն է գործում, իր երկվորյակը չի գործում, եթե նրա քթի անցքերը ես շատ խոր ուսումնասիրել եմ պատերազմի ժամանակ, ասել եմ, ոնց որ հրաբուխ լինի դուրս եկող, ոնց ուրիշ կերպարա ինքը, ու այսօր էլ եմ ուսումնասիրում, այդ նույն մարդն է երկորակ չի, բայց իրան առողջական, ինչքան ինքը ագրեսիվ է, ինքան առողջական վիճակը ավելի է վատանում, ինքը որ ընկա, բանն է Ալիևն էլ հետ նա ընկնում, ու իրանց մոտ էլ ամեն ինչ փոխվելու, Ալիևն էլ ատապալվում, իրանց երկրում ոչ Ալիևին են սիրում, Թուրքիայում է Էրդողանին չեն սիրում, դա միանշանակ եմ ասում, ոչ մեկը պատերազ չի սիրում, ամեն մեկը ունի իր աչքի ճրակը, իր լույսը, այդ որ մեկ ինչքան է շատ լինեն, շատը երկրի պետության համար շատ է, բայց իրանց ընտանիքի համար, իրանց ընտանիքի լույսն է, որ մեկը կուզենա պատերազմ լինի, տան ճրակը մարելու, դրա համար պատերազմ հրահրող ղեկավարներին հենց իրենց երկրում ներքին կարգով դավաճանում են, ասում են կարող է հայն է անում, հենց իրենց թուրքերն են անում, ոչ թե կարող է մտածեն, որ հայն է անում, իրանք իրանց մեջից իրանց ուտելու են։ Տիկին Բաբայան, և նաև կուզենամ, թե և միջև տարեվերջ մենք ևս առիթք ունենանք զրուցելու այս նույն տաղավարում և խոսելու, թե ինչ է սպասում աստղակերպի տարբեր նշաններին, բայց կուզենամ այսօր ձեր թույլտվությամբ խոսենք դեկտեմբերին, որ հորոսկոպի նշանները առավել պետք է ուշադիր լինեն, այ մենք խոսեցինք, որ բավականին թեժ, հա, տարբեր իրադարձություններով լի դեկտեմբեր է սպասվում, հատկապես հորոսկոպի, որ նշանները պետք է ավելի զգո լինեն։ Եվ հիմնականում հորոսկոպ պետք է ամենաուշադիր լինեն աղեղնավորները,
որովհետև դեկտեմբերին եմ այդ զգացողությունը, որ նշանակետին ճիշտ կարողանան խփեն ու հանգիստ ապրենք։ Ամենաուշադիրը պետք է լինի աղեղնավորները, ես էլ եմ աղեղնավոր, ավելի շատ եմ այդ զգացողությունը զգում ու իմ շուրջը կհավաքեմ դեկտեմբեր ամսվա այդ աղեղնավորների եւ խզոր աղեղ կկազմենք ու կարողանանք դեկտեմբերը փրկենք։ Շատ շնորհակալ եմ Սիրելի տիկին Սոսե, եթե ունեք խոսք ուղված ձեր հետևորդներին, մեր հետևորդներին, ովքեր մշտապես սպասում են ձեր դրական խոսքին, սիրով ամփոփենք ձեր խոսքով զրույցը։ Հարգելի հետևորդներ, գիտեք, դուք ինձանից լավ գիտեք, որ բոլորից շատ-շատ սիրում եմ։ Կլինեն վատագույն մարդիկ, բայց թող լինեն իրանք ուղղվող, դժվող։ Աշխարհը մեծ է, եւ կլինի սև, եւ կլինի սպիտակ, բայց շատանանք, շատերով հավաքվենք, միասնություն կազմենք, այսինքն լավագույններով, բարությամբ հաղթենք աշխարհին։ Այդ բոլորը տեղեք բարի, միայն բարությունն է հաղթում աշխարհին։ Բոլորից սիրում, հարգում եմ, անհամբեր սպասում եմ ձեր լավ տեսակին, որ շուրջս հավաքվեք։ Բոլորից սիրում եմ, մի գրեք կոմենտներ, մի գրեք այսօր քարոզարշավը դա է, մի գրեք, մի քննադատեք, այդ քննադատությունից դուրս եկեք եւ օրվա վերջում սպիտակ թղթի վրա գրեք այսօր ինչ լավ բան ես կատարեցի ու այդ լավ օրական հաջորդելու է մեկը մյուսին ու կտեսնեք, որ էջը լացվեց, ուրեմն բարությունը հաղթեց։ Սա կլինի քո ընտանիքի լավագույն նախադասությունները, կլինի քո ընտանիքի երջանկության գրավականը։ Բոլորդ երջանիկ եղեք։ Շնորհակալ եմ հետաքրքիր եւ դրական զրույցի համար։